Հրատապ լուր, գերիներին Ադրբեջանից Հայաստան է ուղեկցել Տոյվո Կլարը, նա լուսանկարները հրապարակել։ Ադրբեջանից այսօր դեկտեմբերի 19-ին Հայաստան վերադարձած գերիներին ուղեկցել է Հարավային Կովկասում և Վրաստանի ճգնաժամի հարցերով ԵՄ հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը։ Նա գերիների վերադարձից լուսանկարները հրապարակել Թվիթերյան իր միկրոբլոգում կից գրելով. «Ուրախ եմ, որ հնարավորություն ունեցա հայրենադարձելու 10 հայ զինծառայողների»։ Հայտնի է հայրենիք վերադարձող 10 ռազմագերիների անունները։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ 10 ռազմագերիներ վերադարձան հայրենիք, այս մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Վահե Հունանյանը։ Հիշեցնենք, որ դեկտեմբերի 15-ին Բրյուսելում կայացել էր Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի եռակողմ հանդիպումը, տեղի էր ունեցել նաև Նիկոլ Փաշինյանի Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և Իլհամ Ալիևի եռակողմ հանդիպումը։ Հիշեցնենք նաև, որ դեկտեմբերի 4-ին Հայաստանային վերադարձել նոյեմբերի 16-ին գերեվարված ևս 10 զինծառայողներ։ Ձեր ուշադրության ենք ներկայացնում վերադարձած 10 գերիների անունազգանունները. Գալստյան Հրաչիկ, Արամի 2501, 1990 թվական, Դիլանյան Մկրտիչ Վալիկոյի, 1311-1982 թվական, Հարությունյան Գագիկ Վալերի, 1011-1982 թվական, Պողոսյան Ռադիկ Ռազմիկի, 1901-1990 թվական, Ղևոնդյան Անդրանիկ Գարեգինի, 1611-1973 թվական, Նազարյան Արթուր Սիրվենի, 2311-1978 թվական, Շահինյան Մարաջ Ժորայի, 0601-1977 թվական, Պետրոսյան Սևակ Աղվանի, 1411-1984 թվական, Ստեփանյան Կարլեն Ռուբիկի, 2101-1974 թվական և Վասիլյան Հայկ Լևոնի, 1910-1984 թվականին ծնված։ Ձեզ հայերը իրավունք ունեն վռնդելու և նույնիսկ ծեծելու, բայց այնինչ արեցին հայ զինվորները ինձ ապշեցրեց, Ուսպենսկայան դիմել է Ալիևին, սա պարզապես լսել է պետք։ Սիրելի հայրենակիցներ, Լյուբով Ուսպենսկայան սկանդալային նոր գրառում է կատարել և դիմել Ալիևին, կապված նաև վերջին շրջանում Ադրբեջանի սադրանքների դեմ ուղղված ՀՀ-ին։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում նրա գրառումը հայերեն թարգմանությամբ։ «Ես այլևս չեմ կարող լռել, արդեն հերիք և բոլ եղավ, ուզում եմ շատ հատուկ կոչով դիմել Ադրբեջանի նախագահին և նախապես խնդրում, որ բոլոր այն մարդիկ ու ականջները փխրուն են, թող չլսեն իմ խոսքերը, քանի որ արտահայտվելու եմ շատ կոպիտ, սակայն տեղին, ոչ մեկի համար էլ գաղտնիք չէ, որ ես հարգում եմ թե ադրբեջանցիներին և թե հայերին, ես առհասարակ սիրում եմ աշխարհի բոլոր ժողովուրդներին, որպես ազգ, որպես հասարակություն, բայց հարգել կամ սիրել մեկին, ով բացահայտ թշնամանք է տարածում, պարզապես անկարելի է, թող ինձ ներեն ադրբեջանցի իմ երկրպագուները և ընկերները, սակայն ես պիտի ասեմ, տոլսիր այն առակ, դու չես զզվում ինքդ քեզնից, քո պատճառով զոհվեցին հազարավոր պատանի տղեր և երեխաներ, ովքեր դեռ չեն հասցրել ապրել։ Քո պատճառով քանդվեցին շենքեր, հիվանդանոցներ, տասնյակ հազարավոր մարդիկ մնացին անօթևան։ Եվ խոսքն այստեղ միայն հայերի մասին չէ, Քավլիցի ես հայերի պաշտպանը չեմ, և ոչ էլ հայերի շահերից ելնելով եմ խոսում, դու խորտակեցիր թե հայերի և թե ադրբեջանցիների հազարավոր ճակատագրեր, դու վնասեցիր նաև քո սեփական ժողովրդին, դու ներկայանում ես իբրև հերոս, հայրենիք ազատագրող, սակայն դու իրականում կեղծարար տականք ես. Քո միակ նպատակը իշխանությունը պահելն է, և դու իրականում թքած ունես բոլոր այն մարդկանց վրա, ում կյանքի գնով կհասնես դրան, Ալիև, դու չսահմանափակվեցիր միայն Ղարաբաղով։ Ես հիմա չեմ ուզում խոսել այն մասին, թե ումն է Ղարաբաղն ու ովքեր են նրա իրական տերերը, բավական է միայն այցելել այնտեղի եկեղեցիները, դա դիվանքից մինչև Գանձասար, և անգամ տգետին պարզ կլինի, թե ում շնորհքն է այդ հրաշագեղ կոթողները, բայց եթե մի պահ անգամ ընդունենք, որ Ղարաբաղը պատմականորեն Ադրբեջանինն է, դու զոհեցիր քո հազարավոր երեխաների, որ տիրանաս այդ հողերին, լավ իմանալով, որ դա ժամանակավոր բնույթ է կրելու։ Արցախի հարցը իբր թե փակեցիր և հիմա էլ անցել ես Հայաստանի վրա, սադրանքներ հյուսելով, լավ երբ ես դու հասկանալու, որ քո ռազմատենչ քաղաքականությունը բերելու է քո ինքնասպանությանը։ Գերմանացի մի ղեկավար կար, ով նույնպես շատ էր սիրում ռազմատենչ հայտարարություններ հնչեցնել, տեսանք թե ինչ եղավ նրա հետ վերջում, իսկ դու քո կեղծ և կրակհալով հաստատ այդ գերմանացուց ուժեղ չես, և ես արդեն պատկերացնում եմ, թե ինչ է սպասվում քեզ ապագայում։ Այսօր աչքովս ընկավ մի տեսանյութ, թե ինչպես էին մի խումբ հայ տղաներ լարում ադրբեջանցիներին, եթե քեզ թվում է, որ ես բավական
հոգեբանություն ստացա այդ կադրերը տեսնելուց, չարաչար սխալվում ես հավատա, որ այդ պահին խղճիս վրա ազդեցին այդ ադրբեջանցի տղաները, ովքեր հրաման կատարելով ստիպված եկել եւ տեղակայվել էին հայկական տարածքներում, սակայն այդ նույն կադրերը տեսնելուց հետո իմ մեջ հույս արթնացավ մարդկության հանդեպ։ Հայերի շնորհիվ ես նորից սկսեցի հավատալ Աստծուն։ Ես պարզապես ապշած էի մնացել, որ հայ զինվորները քանակապես մի քանի անգամ գերազանցելով ադրբեջանցիներին եւ այն էլ հայկական հողի վրա, միայն վտարեցին նրանց այդ տեղից եւ ոչ մի կրակոց անգամ ծեծ չեղավ որևէ ադրբեջանցու նկատմամբ, ու ես մի պահ պատկերացրեցի, թե ինչ կլիներ այն զինվորների հետ, ովքեր որ գային եւ տեղակայվեն ադրբեջանի տարածքներում։ Դուք առնվազն կգերեվարեիք նրանց, լսիր ինձ, Ալիև, բավական է քեզ ֆիլմի հերոսի տեղը դնես, դու այս ֆիլմում ընդամենը դեկորացիա ես, ու վաղ թե ուշ քեզ դեն են նետելու, աղբար կղ, դադարիր քոննենք գործողությունները, քանի դեռ ունես դրա ժամանակը, այլապես շատ ուշ է լինելու։ Որ Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության ապահովման առանցքը հայ-ռուսական ռազմական դաշինքն է, որն ամրապնդված է մի քանի տասնյակ ռազմավարական բնույթ ունեցող միջազգային պայմանագրերով և փոխադարձ դաշնակցային պարտավորություններով։ Այս առումով Հայաստանի անվտանգության համար գործնական կարևոր նշանակություն ունեն հայ-ռուսական միացյալ զորա խմբավորումը և հավաքական անվտանգության Կովկասյան տարածաշրջանում հայ-ռուսական հակաօդային պաշտպանության միացյալ համակարգը։ Այս երկու համակարգերը ձևավորած պայմանագրերի տրամաբանությամբ հարձակումը Հայաստանի վրա նշանակում է հարձակում Ռուսաստանի վրա, և երկու երկրները համատեղ պետք է դիմակայեն արտաքին մարտահրավերները։ Այս համատեքստում մեկնարկել է նաև Հայաստանի զինված ուժերի բարեփոխումների լայնածավալ գործընթացը, որը նախ կներառնի կառուցվածքային, ապա և բովանդակային բարեփոխումներ։ Ռազմավարական հեռանկարում մենք պատկերացնում ենք, որ լրջորեն պետք է քննարկենք Հայաստանի Հանրապետության անցումը պրոֆեսիոնալ բանակի և ժամկետային կամ զորահավաքային զինծառայության կառուցվածքը էականորեն պետք է մենք կարողանանք փոփոխել։ Բացի դա, մենք հույս ունենք և մենք քննարկում ենք Հայաստանում ռուսական 102-րդ ռազմաբազայի հնարավորությունները հարստացնելու հարցը, ինչպես նաև կան քննարկումներ, պաշտպանության նախարարը այդ մասին արդեն հայտարարել է, որ Սյունիքի մարզում մենք նաև 102-րդ ռազմաբազայի հենակետ ստեղծելու վերաբերյալ բավականին արդյունավետ քննարկումներ ենք ունենում Ռուսաստանի մեր գործընկերների հետ, նաև Սյունիքի մարզի մի շարք հատվածներում Հայաստանի պետական սահմանի պահպանությանը մասնակցում են նաև ռուս սահմանապահները։ Ռազմավարական հեռանկարում մենք պատկերացնում ենք, որ Հայաստանի պետական սահմանների այն հատվածների պահպանությունը, որը իրականացնում են Հայաստանի զինված ուժերը, կդրվի սահմանապահների վրա, իսկ բանակի ստորաբաժանումները կզբաղվեն բացառապես մարտական պատրաստականության, մարտունակության բարձրացման հարցերով։ Արցախի անվտանգությունը կշարունակի իրականացնել պաշտպանության բանակը ռուսական խաղապահ ուժերի հետ համատեղ, և այս առումով